пила, значит, из железной дороги. Շրջանի ղեկավարության աշխատանքային գրաֆիկում բացի այս տարվա պլանով նախատեսված աշխատանքների իրականացման հսկումից մտնում է նաև հաջորդ տարիներին իրականացվելիք աշխատանքների ցուցակի մոտավոր կազմումը։ Երեք քաղաքապետի աշխատասենյակում քաղաքապետին կից գործող հանձնախմբի, որի անդամները ոչ միայն քաղաքապետարանից, այլև Սակրեբուլոյից են, հերթական քննարկումն անցկացվեց։ Վաշը Սակրեբուլո, պրեստավիտել նարտավար Խաչատրյան, նա սամ նապասնի ուղղեցի մտագավարը գոլի, շտո դո 25-го իունիա ֆինանսովի դոկումենտ նա 2019 год, որ нужно было заполнить вот этот документ. Сейчас мы на данном этапе, это неофициальное, вот это то, что мы делаем. Мы просто сейчас работаем над теми задачами, которые, несмотря на то, что мы можем вот так визуально сказать, по каким селам у нас что, мы собрали более точную информацию, более подробную информацию. Эта информация предоставила нам рабочая группа вместе с представителями мэрии и депутатами данной единицы административной, данной общины. Ինչպես բազմիցս ես իմ նախկին ելույթներում նշել եմ, մունիցիպալիտետի յուրաքանչյուր տարվա մունիցիպալ բյուջեն նախապատրաստելու համար նախորդ տարվա մարտ ամսից նախապատրաստվում է գերագայությունների փաստաթուղթը։ Գերագայությունների փաստաթուղթը նախապատրաստվում է մունիցիպալիտետի ղեկավար աշխատողների, մարմինների, շրջարարների արդյունքում, գյուղապետերի եւ տեղի մաժորիտար դեպուտատների հետ չափման արդյունքում, բնակչության հետ չափման արդյունքում քաղաքապետին գից ստեսվել է հատուկ հանձնաժողով, որը կոորդինացնելու է տեղերից ստացված բոլոր գերագա խնդիրները, որոնք առաջնահերթ լուսման կարիք ունեն։ Այս տարիդեմ հանձնաժողովը հավաքվում է ամիսը մեկ անգամ ռեժիմով, իմի ենք բերում տեղերից ստացված առաջարկությունները, եւ այս տարիդեմ հերթական գերագայությունները հաշվի առնելով նախապատրաստվում ենք 2019 թվականի մունիցիպալ բյուջեի պարամետրերի հաշվարկմանը եւ տեղադրմանը։ Սա սովորական նորմալ գործընթաց է, ուղղակի նախկինում նույն պրոցեսը գնում էր, մենք հիմնականում հեվում էինք խորհրդարանի պատգամավոր պարոն Հենզել Մեկոյանի բնակչության հետ հանդիպումներում ստացված առաջարկությունների, մունիցիպալիտետի ղեկավարության հանդիպումներում ստացված առաջարկություններում, սա ինքնով է նորություն, որ քաղաքապետին կից ստեսվել է հատուկ հանձնախումբ, որտեղ երկու հոգի ընդգրկված ենք Սակրեբուլոյի կազմից, Սակրեբուլոյի տեղակալ պարոն Վարդանյանը եւ ես, կարծեմ 4 թե 5 հոգի քաղաքապետարանի աշխատակիցներն են, սովորական ռիթմով աշխատանք գնում է մունիցիպալիտետի տան նախապատրաստական աշխատանքներ են տարվում հաջորդ 2019 թվականի, ինչու՞ չէ նաեւ մյուս 20-21 թվականների գերագայությունների փաստաթուղթը պատրաստելու ուղղությամբ։ Քաղաքապետի խոսքով իրենք տեղյակ են շրջանի բոլոր գյուղերի խնդիրներից, վարչատասներում քաղաքապետարանի ներկայացուցիչներից իրազեկվել են բոլոր առաջնային լուծում պահանջող հարցերից։ Այսօր վերլուծում են առկա խնդիրներ առաջնայինների երկրորդայիններից տարանջատելու եւ 2019 թվականին իրականացվելիք աշխատանքների ցուցակ ընդգրկելու համար։ Че, мы сейчас данный этап, а сейчас, если у нас будет не то, что если точно будет у нас 30 осени, мы, наверное, сейчас обсудим это и нашим первым приоритетом сделаем благоустройство рынка. Мы не можем это оставить на следующий год. Մենք մայիս ամսից սկսել ենք աշխատել 2019 թվականի բյուջեի պրիորիտետների վրա, հավաքել ենք ինֆորմացիա գյուղական համայնքներից, մեր բնակչությունից, այն հիմնական հիմնախնդիրների եւ պահանջների վերաբերյալ, որոնք որ ուզում են մեր բնակչությանը։
սկզնական ուրեմն փուլում աշխատեցին քաղաքապետի ներկայացուցիչները գյուղական համայնքներում համապատասխան համայնքի Սակրեբոլոյի անդամների հետ, հավաքեցին ինֆորմացիա և ներկայացրին քաղաքապետարան։ Մենք ունենք կազմած հանձնաժողով, որի մեջ ներկայացուցիչներ են մեր Սակրեբոլոյից և քաղաքապետարանի ֆինանսական բաժնից, քաղաքապետի տեղակալներից, ինֆրաստրուկտուրայի և էկոնոմիկայի պետերի հետ։ Այս կազմով մենք արդեն երկրորդ ամիսն է աշխատում ենք և երեք արդեն քննարկեցինք այն հիմնախնդիրները և այն հիմնական մեր պրիորիտետները, որոնք որ պետք է ներգրավվեն 2019 թվականի բյուջեի և հետագա տարիների բյուջեի մեջ, որովհետև մենք ճիշտ ունենք ինֆորմացիա, թե ինչ է անհրաժեշտ տվյալ համայնքներում և քաղաքում, բայց հավաքած ինֆորմացիան արդեն բաշխվեց 19 թվականի և հետագա տարիների մեջ։ Ասեմ, որ հիմնականը մեր ամենաառաջնայինը ինֆրաստրուկտուրայի հարցերն են, այսինքն ճանապարհների վերանորոգումն է, գյուղամիջյան ճանապարհներն է, ասեմ, որ այս տարի մենք, ինչպես որ նախին տարիները, շարունակում ենք այդ աշխատանքը, չնայած որ գիտենք, որ ունենք գյուղեր, որտեղ որ ճանապարհները աննախիտար վիճակում են, ճիշտ է, անընդհատ վերանորոգվում են, բայց աշխատում ենք, որ մի քան տարից հետո հույս ունեմ, որ մեր գյուղամիջյան ճանապարհները կլինեն բարևոտ վիճակ։ Երկրորդ հիմնախնդիրը իհարկե ջրի խնդիրն է, ջրի, ուրեմն, խմելու ջրի սիստեմին վերանորոգումն է։ Հիմնականում մեր բնակիչների կողմից և շատ են պահանջում լուսավորություն։ Իհարկե շատ լավ բան է, որ մեր բոլոր գյուղերը լուսավորված են, բնակիչները, այսպես ասած, համել մի հետաքրքիր պահանջ ունեն մեր բնակիչները, ամեն մարդ ցգտում է իր տանդեմ լինի այդ լուսավորությունը։ Հասկանում եմ, որ լավ բան է, շռայլությունն է, ճիշտ է դա, բայց նաև պետք է հաշվի առնվի մունիցիպալիտետի բյուջեն, որպեսզի ճիշտ է լույս քաշելը լավ բան է, հետո էլ պետք է վճարվի չէ այդ լույսի էլեկտրոէներգիայի ծախսը։ Աշխատում ենք նաև այն օբյեկտների վրա, որոնք որ ավարտված չեն, բերելու ենք, ուրեմն վերջնական աշխատանքներ ավարտելու ենք և մի քանի գյուղ ուզում ենք աշխատել ունենալ մանկապարտեզներ, հələ չեմ ուզում ասել հրապարակորեն, բայց մեր հիմնական պրիորիտետները կրթությունն է և մեր երիտասարդներն են։ Իհարկե գյուղը հարուստ է, երբ ունի մանկապարտեզ և դպրոց, մեր երիտասարդները ներգրված լինեն այդ հաստատություններում, որպեսզի ստանան համապատասխան կրթություն և դաստիարակություն։ Հույս ունեմ, որ մենք մի քանի տարուց հետո կունենանք այն գյուղերում, որտեղ որ իհարկե տեսնում ենք, որ անհրաժեշտ է անհապաղ այդ մանկապարտեզները։ Օրորի տարուստարիք փոխվի ոչ միայն շրջանի արտաքին տեսքը, այլև կկարգավորվի ներքին կյանքը։ Այսպիսին է ղեկավարության կողմից տարվող քաղաքականության հիմնական շեշտադրությունը։